Թող Աստված իմ մեջս մաքուր սիրտ ստեղծե եւ իմ ներսիտիս ուղիղ հոգի նորոգե։ Զիս երեսե մի ցկեր ու քո սուրբ հոգիդ ինձ մի առներ։ Քո փրկությանը ցնծությունը ինձ վերադարձուր ու գամավոր հոգիմը թող սաստեզիս։ Եկեք միասին դերը փառաբանենք երգելով մեր առաջին երգը երթիվ 102 երթիվ 102 ոտքի վրա։ Մինչ ոտքի վրա ենք դարձնենք մեր երկարաներուն յետևը փոխածարտ ընթերցում թիվ 24 փոխածարտ ընթերցում թիվ 24 Անոնց հետ գտնված ադեն գաբսպրեր անոնց որ Երուսաղեմեն չհերանան հաբա սպասեն հորը խոստունքին Վասնզի իրավ Հովանես ջրով մգրդեց, բայց դուք ասկե շատ օրեր չանցած սուրբ հոգիով պիտի մգրդվիք։ Սուրբ հոգուից ձեր վրա եկած աղեղը զոզուչով պիտի առնեք, ու ինձ համար կգանեք եւ Երուսաղեմի մեջ եւ բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ ու մինչեւ երկրի ծայրերը։ Անոնք ամենը միապանությամբ միշտ աղոթք ու աղաչանք կնեին։ Եվ երբ Պենտեկոստի օրը հասավ, ամենն ալ միապան մեկտեղ էին, ու հանգարձակի երկինքեն ցայմ մի եղավ, սասկաշունչ հովի մցայնի պես, եւ բոլոր դունը լեցուց։ Եվ Աստված տեսներ երեցան իրենց որպես տերյակի, եւ մի մեկուն դրա վստահ, եւ ամենն սուրբ հոգիով լեցվեց։ Ու սկսան իշտերներով խոսի, ինչպես հոգին իրենց խոսի ուդար։ Եվ բազմությունը մեկտեղ եկավ ու խռովեցավ, ամենն ալ գսկանչանային ու գզարմանային եւ իրարու գսեին, չէ որ ասոնք ամենն ալ որ գխոսին Գալիլեացի են, ինչպես կլսեք մենք մեր ամեն մեկ լեզվովը, որում մեջ ծնած ենք։ Բայց Պետրոս խոսեցավ նրանց, ասա այն որ ով է մարդից է
Ու ծեր դղակը եւ ծեր աղջիկները պիտի մարգարյանան, ծեր երդասարտուները դեսիկներ պիտի դեսնեն եւ ծեր ձերերը երազներ պիտի դեսնեն։ Ուրին զարարից վրա, ուրին աղջներուց վրա, այն օրերը ով ես ստապեմ, ուրին մարգարյանան։ Աղոթենք։ Երտնավոր հաշուագալ ենք ես որ մեզ օսավակեցիր դարձյալ գիրագիմը անցնելի ետք։ Դեր ուզենք շնորհակալություն հայտնել, որ դու մեզի մինակ չծկեցիր եւ հոստեղեն համբարձար կուսուփոքիդ խրգեցիր, որ մեզի գխարադե, մեզի գհանտիմանե եւ ամեն ճշմարտության մեջ կարաշտորտե։ Հիսուսյանով գխնդրենք։ Ամեն։ Շարունակենք Տերը պարապանել երկելով երթիվ 113։ Երթիվ 113 Բարի եկածեք միասին դերը բաշտելու, գուզեմ մեր եղեցին գարկ ու կործունությունները ծեր ուշահատյան պերել, անդամական ժողով, գուզենք հիշեցնել, որ բաշտամունքեն ամիջաբես ետք բիդի ուղվինք արոյան սրահ,
ուր թեթև ջաշի հետ պիտի ունենանք մեր դարեկան անդամական ժողովը, ինչպես նախապես հայտարարած էինք։ Ժողովի ընթացքին պիտի ըլլան զեկուցումներ 2025 տարվան վավերացված հաշվեկշիռ ներկայացում, հոգապարծության նոր անդամներու ընտրություն եւ այլ առնչագծություններ։ Քաջալերական է, որ իբրև եկեղեցու ընտանիք եւ անդամներ կորզունյա գերբով մասնակցենք ու մեր ներդրումը բերենք այս տարեկան կարևոր ժողովին, մեր բարդականությունը կատարելով Աստծո եւ իր եկեղեցին։ Սուրբ Գիրքի սերտողություն։ Աստծո փառք ունենք, որ անցյալ չորեքշաբթի ունեցանք մեր երկրորդ Սուրբ Գիրքի սերտողությունը առցանց Zoom-ով։ Նկատի ունենանք, որ մեր հաջորդ հանդիպման համար հավանականություն ունենք հավաքվելու նաև եկեղեցվոս մեջ։ Այս մասին հավելյալ տեղեկություններ պիտի դրվին եկող գերագի։ Հիշեցում, դարձյալ կուզենք հիշեցնեն, թե եկող գերագի 31 մայիս 2026 տեղի պիտի ունենա Cours des Pompiers։ Հետևաբար շատ մջամփաներ կոչ պիտի լան երթևեկի համար Արդունդե մինչև կեսօրեն վերջ։ Հաջեցեք նկատի առնել այս բարական եւ ըստ այն ծրագրեց ծեր եկեղեցի կալու ժամը այդ գերագին։ Կուզենք շնորհակալություն հայտնել ամեն անձիկը, որոնք նվիրատություն կտան մեր եկեղեցին կրնակ կգենան։ Հիմա պիտի գարտամ Աստծո սուրբ խոսքեն, Ավետարան ըստ Հովաննու 14-րդ գլուխ 15-րդ համարեն 27-րդ համարները։ Հովաննու 14 գլուխ 15-ն 27-րդ համարները։ Եթե զիս կսիրեք, իմ պատվիրանքներս կպահեք։ Ես ալ հորը պիտի աղաչեմ եւ ուրիշ մխիթարիչ պիտի դա ցեզի, որբեսի հավիտյան ցեզի հետ փնագի։ Ճշմարտության հոգին, որ այս աշխարհը չի գրնար ընդունել, վասնզի չի դեսներ զանիգա ու չի ճանչնար զանիգա, բայց դու կճանչնաք զանիգա, վասնզի ցերկով կփնագի եւ ցեր մեջ բիդլա։ Ցեզ որբ չեմ թողուր, կուկամ ցեզի։ Քիչ մը ադենենալ աշխարհ զիս պիտի չդեսնե, բայց դուք պիտի դեսնեք զիս, վասնզի գենթանի եմ և դուք գենթանի բիդելակ։ Այն օրը պիտի գիտնաք, թե ես իմ հորս մեջն եմ և դուք իմ մեջս, ես ացեր մեջը։ Ան որ իմ պատվիրանքներս կպրնե ու կբահե զանոնք, անիգա է զիս սիրողը, և ան որ զիս կսիրե, իմ հոր մեզ պիտի սիրվի, ու ես զանիգա պիտի սիրեմ և ինքզինքս անոր պիտի հայտեմ։ Սավ անոր հութա, ոչ իսկյոր ավդացին, դեր ինչպես կլա որ թուն ինքզինքդ մեզի պիտի հայտնես և ոչ թե աշխարի։ Հիսուս պատասխան տվավ ու սավ անոր, եթե մեկը զիս սիրե, իմ խոսքս պիտի բահե ու իմ հայրը զանիգա պիտի սիրե և անոր պիտի կանք ու անոր կով օթևան պիտենենք։ Ան որ զիս կսիրե, իմ խոսքերս չի բահեր, այն խոսքը որ գլսեք իմս չէ, հաբա իմ հորս որ զիս կրգեց։ Այս բաները ցեզի խոսեցա, քանի որ ցերկովն եմ, բայց մխիթարիչը Սուրբ Հոգին, որ հայրս իմ անովս պիտի գրգե, անիգա ցեզի բոլորը պիտի սորվեցնե, եւ ինչ որ ցեզի ըսի, մտքերնիդ պիտի բերե։ Խաղաղություն կթողում ցեզի, իմ խաղաղությունս կուտամ ցեզի, ոչ թե ինչպես աշխարհս կուտա, ես ցեզի կուտամ։ Սրդերնիդ չխորովի ու չվախնա։ Ամեն։ Մեր գլուխները աղոթքի համար խոնարհեցնենք։ Հավիտենական Աստված, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի,
Այս արավոտ քեզի փառք կտանք ովդեր, որ արիթը ունենանք հավաքվելու այստեղ, փառք կտանք քեզի անգամ ևս մեր կյանքերուն համար, փառք կտանք քեզի ովդեր, որ քեզ մե շնորհքներ եւ փառիկներ կվայելենք, որ դու ովդեր զանազանություն չես տներ եւ ամբողջ աշխարհի մարդկության գուտաս քու փառիկներդ եւ հասկացույց կուտա քու սիրող հայր ըլլալդ շնորհակալ ենք ովդեր քեզ մե որ շաբաթ մի ևս անցուցինք կվստահենք քեզի անորամար գուքանք քո արչեւդ քո խոստումիդ համեմատ որ մեզի սիր որտուն մեզի մինակ պիտի չցկես եւ ինչ հիմա գարտացինք ովդեր որ մեզի սիր քո աշակերտներուդ սիր եթե զիս կսիրեք ես ու հայրս պիտի կանք եւ օթևան պիտի անենք պիտի բնագինք մեր ծեր մեջ անորամար որքան շնորհակալ ենք քեզ մե որտուն տևետ աստված ես բայց կնդրես քեզի սիրողները որովհետեւ անոնց մեջը բնագիս անորամար գաղութենք որ մեր սերը ավելցնես քեզի հանդեպ Դու որով դեր բադվիրեցիր, որ առաջին եւ ամենամեծ բադվիրանը այն է, որ սիր սիրեք ու դեր Աստվածդ, ամբողջ սրտովդ, ամբողջ հոգիովդ, ամբողջ մտքովդ, ամբողջ ուժովդ։ Շնորհքը դուր մեզի ով դեր, որ սիրենք քեզի, ամեն բանի ավելի։ Մեր կյանքեն ավելի։ Մեր ունեցվածքներեն ավելի։ Մեր ծնողներեն եւ մեր զավակներեն ավելի, մեր գոհագիցներեն ավելի։ Եվ դու ադիգա գուզես որ դու մեր կյանքին առաջին դեղը ըլլաս։ Մեր մեջ նորոգի ով դեր այդ սերդ։ Եվ օգնե մեզի որ դու ինչպես մեզի սիրեցիր, մենք ալ այդպես քեզի սիրենք։ Ով դեր այսօր օրն է ով դեր որ գհիշենք քու սուրբ հոգիդ Ղրգվիլը քո աշակերտներուդ ով դեր ասիկա դոն մնե որ դոնախմբենք որ քո խոստումովդ եկար եւ բնագեցար քո եկեղեցիդ եւ քո աշակերտներուդ մեջ փառք կտանք քեզի քո սուրբ հոգիիդ համար ով դեր գաղութենք որ նորոգես մեզի քո սուրբ հոգիովդ Գաղութենք ով դեր, որ ինչ-որ հինցած բան կա մեր մեջ։ Մեր հավատքը, մեր նվիրումը, մեր սերը, միայն տուն գրնաս նորոգել քու սուրբ հոգիովդ, անորամար կվստահենք քեզի։ Եվ այսօր այս աղաչանքով գուքանք քո առջևդ։ Ով դեր նորոգե մեր հավատքը, նորոգե մեր նվիրումը, նորոգե մեր սերը քեզի հանդեպ եւ իրարու հանդեպ։ Որքան պետք ունենք ամեն ժամանակի ավելի, որքան պետք ունենք քո սուրբ ոգիի ներկայությանդ, մեր կյանքերուն մեջ, մեր առօրյային մեջ, մեր եկեղեցիին մեջ, որքան պետք ունենք քո սուրբ ոգիիդ իմաստությանը, որ ամեն մեկուց շնորհես ով դեր։ Քո խոստումիդ համեմատ եւ քո խոսքիդ համեմատ որ գսես եթե մեկը իմաստութեն է բացած է Թող խնդրե եւ իդի ստանա անոնամար գաղութենք, որ երկնային իմաստություն դաս մեզի։ Մեր կյանքը ապրելու քու գամքիդ համաձայն, որովհետեւ հասկանանք քու միտքդ, հասկանանք քու գամքդ։ Եվ ադիգա գրնան գնել միայն քու իմաստությունովդ։ Ով դեր գաղութենք մեր դուներուն համար, մեր ընտանիքներուն համար, մեր զավակներուն համար, որ անոնց հովանի ըլլաս Բահես եւ պաշտպանես երևելի եւ աներևույթ ճշնամիներեն Գաղութենք խաղաղության համար որ աշխարհի խաղաղություն բարգեւես Բادرազմի հոգին ադելության հոգին վերցնես ով դեր Եվ շնորհք դաս որ քու խաղաղությունդ ունենանք սկսյալ մեր սրտերեն որ որքան պետք ունենք Գաղութենք այս եկեղեցին համար, որ բահես և պաշտպանես ով դեր։ Գաղութենք, որ այս եկեղեցիդ առաջնորդես
իմաստություն դաս բոլորին, շնորհքը դաս, որ բոլորս քու կամքիդ համաձայն ապրենք եւ ծառայենք։ Գաղութենք ով դեր գարիքավորներու համար, հատկապես գաղութենք հիվանդներու համար, ըլա մեր մեջ, ըլա մեր շուրջը։ Գաղութենք, որ բժշկությունդ բարգեւես, ցերկդ երգարես, որովհետև դու բժիշկներուն բժիշկն ես։ Գաղութենք անոնք, որոնք մարմնի դգարության մեջ են, գաղութենք, որ օգնական ըլաս, անոնց կողքին գնաս։ Գաղութենք ով դեր դգարներուն համար, որ զորություն դաս։ Գիտենք ով դեր, որ քեզի համար անգարելի բան չկա։ Ամեն բան դու կրնասնել։ Ինչ որ մեզի համար դժվար է եւ անգարելի է, ադիգա քեզի համար կարելի է։ Անոր համար կվստահենք քեզի։ Այս պաշտամունքի մնացած վարյանները քեզի կհանձնենք, որ դու մեզի օգնես, շնորհ կնես, օգնես, որ մեր ականջները բաց լան քո խոսքի առջև, օգնես, որ խոնար սիրտ ունենանք քո խոսքդ ընդունելու, քո պատվերներդ լսելու եւ մանավանդ անոնք գադարելու դեր, քեզի հնազանդելով։ Անկամ եւս շնորհակալ ենք քեզ մե։ Գոհություն կմատուցան ենք քեզի ամեն բանի համար, հատկապես այսօր քո Սուրբ Հոգիիդ համար։ Փառք, բադիվ, երկրպագություն գվայել է քեզի Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Շարունակենք դերը պարապանել երկելով երթիվ 127-ը ոտքի վրա։
Անգամ եւս փայլուս բոլորին բարի եկած ենք բոլորս Աստծո տունը այսօր հոգեկալուստ է եւ հոգեկալուստը այնպես պատահական օրը չէր որ եղավ այլ խոստում մներ որ գդարվեցավ եւ հոգեկալուստը դոնախմբություն է որովհետև այնպես գահասկացվի, այնպես կտվի, որ հոգեկալուստը եկեղեցվո ծննդյան օրն է։ Ուրեմն այսօր դոնախմբություն է։ Ինչու այդպես կտվի։ Ինչ է հոգեկալուստը։ Որ կհավատանք, որ եկեղեցին այդ օրը ծնունդ արավ։ Եվ մինչև այսօր գկոյադև է։ Երբ Հիսուս իր աշակերտներուն կպատրաստեր իր չարչանակներուն խաչելության և հարության մասին անոնք շատ բան չէին հասկնար։ Մինչև որ կատարվեցավ այդ բոլորը։ Բայց անոնց մեջ դրդմություն մգուքար, որովհետև Հիսուս անոնց կտեղեկացներ, որ իրենց մեջ պիտի բաժնվի։ Եվ որպես այդ դրդմությունը Հիսուս թեթևցներ, սկսավ բացատրել իրենց, որ թեպետ ինքը պիտի հեռանա իրենց մեջ, բայց ուրիշ կերպով անոնց հետ պիտի ելնա։ Եվ անոնց խոստացավ գրգել իրենց Սուրբ Հոգին և այդ իր խոստումը գադարվեցավ իր համբարձումեն 10 օրեր վերջ միայն Հիսուս առություն արդեն հետ ետք անոնց երևցավ գիտենք և 40 օրեր իր աշակերտներուն հետ մնաց և անոնք վայլեցին Հիսուսը։ Իսկ երբ որ գահամբարձեր Հիսուս իր աշակերտները մտահոգված էին, որ երբ պիտի վերադառնա։ Եվ անոնց պատասխան տվավ և ասավ ցեզի չի վերաբերիր ժամերը և ժամանակները։ Բայց դուք երբ Սուրբ Հոգին գարնեք, ինձի համար վկաներ պիտի ելաք։ Երուսաղեմի մեջ, Սամարիայի մեջ, Հրեաստանի մեջ և երկրի բոլոր ծայրերը։ Անորոմար, անոնց պատվեր տվավ Երուսաղեմեն չհեռանալ։ Մինչև որ Սուրբ Հոգին ստանան և Աստծո խոսքը մեզի գսե, որ հաջորդ 10 օրերում մեջ առաքյալները և աշակերտները Հիսուսի մորը Մարիամին հետ միշտ կհավաքվեին միապանությամբ աղոտ կրեին։ Եվ երբ որ Պենտեկոստեի օրը հասավ, Պենտեկոստեն այն օրն է, որ հրեաները գդոնեն իրենց հունցքի տոնը։ Եվ որ իրենց առաջին հունցքը Աստծո առջև կբերեն և կնվիրեն։ Ճիշտ այդ օրը Սուրբ Հոգին եկավ աշակերտներուն վրա, որոնք հավաքված էին։ Եվ այդ մեկշաբթի օրը, այդ գիրագի օրը, որ աշակերտները աղոթքի մեջ էին, դրամատիկ թեփքը տեղի ունեցավ։ Ինչպես որ քիչ առաջ կարդացինք փոխասած ընթերցումին մեջ, Գործալակերոց 2-րդ գլխում առաջին համարներուն մեջ, որ մինչ անոնք միապանությամբ գաղոթեին, հանգարձակի փոթորիկի ցայն լսվեցավ, հովի ցայն լսվեցավ, և իրենց աղոթած տեղը լեցուց այդ ցայնը, և Աստծո խոսքը մեզի գսե, որ անոնց գլուխին վրա
լեզուները սկսան իջնել, կարծես թե գփրնգի գոր, կարծես թե գրակ կա այդ լեզուները, գայրի գոր այդ լեզուները։ Եվ սկսան անոնք Սուրբ Օքիով լեցվիլ եւ Աստուծո պարապանել։ Բայց հրաշք մնալ տեղի ունեցավ։ Այդ իրենց կոց վիճակեն դուրս ելան եւ սկսան քարոզել այն լեզուներով, որ իրենք չէին սորված։ Եվ այնտեղ, որովհետև հրեական դոներ, հունսկի դոներ, շատ մը երկիրները եւ շրջանները հրեաներ եկած էին այնտեղ։ Հունսկի դոնը դոնելու համար։ Բայց այդ մարդիկը իրենց անձնական լեզուներ ունեին։ Ինչպես Գաբաթովյան, ինչպես Ասիայեն, ինչպես արաբական երկիրներեն, Լիբիայեն, զանազան շրջանները մարդիկ, որ իրենց անձնական լեզուներ ունեին։ Եվ որ լսեցին, որ աշակերտները սկսած են քարոզել, հանգարց սկսան լսել, որ իրենց քիծած լեզուներով անոնք կքարոզեն, որ եւ Աստծո անունը կփարապանեն որ։ Եվ շատերը ասին, որ ասոնք քինովցած են։ Իսկ շատերն զարմացան, որ ինչպես այս քալիլիացի մարդիկը, որ շատերը ցկնորս էին, շատերը դքետ էին, ուրգե սորված են այս լեզուները։ Բայց իրենք չէին սորված, այլ հրաշք մներ, որ գգադարվեր։ Եվ Աստծո խոսքը մեզի գսե, Պետրոս ելավ եւ քարոզեց։ Եվ այդ օրը 3000 հոգիներ քրիստոնյա դարձան։ Մեկ օրվան մեջ։ Որովհետև Աստծո զորությունը այդքան հզոր էր, այդքան իրական էր, այդքան Սուրբ Օքիի կորձը իրենց աչքերուն արջևներ եւ իրենց ականջներով գլսեին, որ չի գրծան դոգալ եւ հագարակ գնալ, այլ խոնարեցան եւ ընդունեցին Աստծո խոսքը։ Եվ Պետրոսի աղաչեցին եւ ասին, ինչ ենք։ Եվ Պետրոս իրենց հանդիմանից եւ ասավ, այդ Հիսուսը, որ երկինքեն եկավ, դուք խաչեցիք։ Եվ անոնց մեջ շատեր զղջացին։ Անոնց մեջ շատեր հավանաբար գային այն 5 շաբթին, այն ավակ 5 շաբթին, որ Բիղադոսի արջևսին, որ խաչը հանե ադիգա։ Բայց Պենտեկոստեի օրը Աստծո խոսքը մեզի գսե անոնք զղջացին եւ ասին, ինչ ենք մարդիկ եղբայրներ։ Եվ Պետրոս պատասխան տվավ եւ ասավ, դարձի եկեք, ապաշխարեցեք, մգրդվեցեք եւ Սուրբ Օքին մի ընդունիք, որովհետեւ խոստումը ցեզի է, ցեր սերունդներուն է։ Եվ անոնց մեջ շատեր դարձի եկան եւ փրկվեցան։ Եվ 3000 հոգիներ այդ օրը եկեղեցին ավելցան։ Այստեղ կպատահեցավ, որովհետև Հիսուս խոստացած էր։ Եվ այդ խոստումին ամբողջական բացատրությունը դրավ իրենց ներողություն վերջին ընթրիքին, երբ Հիսուս պիտի քանի մժան վերջ պիտի ցերպակալվեր, պիտի չարչարվեր եւ պիտի խաչվեր։ Վերջին ընթրիքին շատ բաներ տեղի ունեցան։ Եվ ադիգա մենք կգարտանք մասնավորապես Հովանու ավետարանի մեջ։ Վերջին ընթրիքին Հիսուս իր աշակերտներուն ոտքերը լված, ապա մեջտեղ հանեց, որ ով պիտի մատնեզինք, ընթրիքը ունենալ են վերջ, եւ երկայն ուսուցում մտավ։ Խոսեցավ Սուրբ Օքին մասին եւ ադիգա կգարտանք մենք Հովանու ավետարանի 14 գլխուն մեջ եւ ապա այնտեղեն կացին
ուրիշ տեղը եւ Հիսուս շարունակեց իր ուսուցմունքը եւ խոսեցավ այն նյութին մասին, որ գսե ես եմ որդադունգը ու դուք եք ջուրերը։ Անդիգա Հովանու 15-ին մեջն է։ Իսկ ատկեյետ Հիսուս հրավիրեց իր աշակերտերուն աղոթելու եւ կացին Գեթսեմանի բարդեզը։ Ինքը եւ իր ամենամոդիկ 3 աշակերտները՝ Պետրոսը, Հովանեսը եւ Հակոբոսը։ Ատկյանցին պատմությունը գիտենք։ Այդ երեգո էր, որ Հիսուս խոստացավ իր աշակերտերուն եւ ասավ. «Ցեզի մինակ չեմ ցիկեր»։ Ես կերտամ որ բայց ցեզի մինակ չեմ ցիկեր։ Որքան դժվար բան է կյանքի մեջ մինագը լալը։ Մինագությունը դժվար է։ Մենք մարդ արարածս ստեղծված ենք իրարու հետ հաղորդակցելու։ Եվ որ հաղորդակցությունը կգդրվի մեր կյանքին մեջ, մինագությունը կարծեք քաղցկեղի պես մեզի գուտե։ Բայց Հիսուս կխոստանա որ իր աշակերտներուն կխոստանա եւ գսե ցեզի մինակ չեմ ցիկեր։ Մինագության մեջ վախ կրնալալ։ Մինագությունը դգարություն կբերե մեզի։ Անորոշության մեջ կլանք։ Մինագության մեջ անոր համար կհավաքվենք, անոր համար կհաղորդակցենք իրարու հետ, որքան կարևոր է ուրեմն եկեղեցին, որքան կարևոր է իրարու հետ հավաքվելը, իրարու հետ հարաբերելը, իրարու հետ հաղորդակցելը։ Թյուրին բան չէ, բայց Աստված մեզի կկանչե իրականացնելու, որովհետև իր շնորհքը մեզի հետ է։ Շատ անգամներ դժվարություն ունենք մենք մեր դունին մեջ իրարու հետ հարաբերելու, իրարու չենք հասկնար։ Ուր մնաց որ մեր դուներեն դուրս։ Բայց Աստծո շնորհքը հզոր է եւ զորավոր է։ Որ գուտա անոնց որոնց կխնդրեն եւ անոնք որոնք կպապակին եւ գուսեն։ Եվ այն ժամանակ մենք կարողանանք իրարու հետ հարաբերել։ Աշակերտներն ալ նույն զուգին մեջ ինքան։ Շատ անգամներ իրարու հետ խնդիրներ ունեին։ Բայց Սուրբ Հոգի քալուստեն վերջ շատ բաներ փոխվեցավ։ Անոր համար մենք մինակ չենք։ Այնինչ որ Աստված դված է մեզի իր Սուրբ Հոգին, անիկա մենք կրնանք օգտվել իր ներկայութենեն եւ իրարու հետ հաղորդակցել Սուրբ Հոգի մաքրությամբ, Սուրբ Հոգի սրբությամբ։ Հիսուս խոստացավ մեզի մինակ չցիկել։ Աստված ներկա է իր Սուրբ Հոգիով։ Ով է Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին երրորդության երրորդ անձնավորությունն է։ Սուրբ Հոգին ուժը չէ, զորությունը չէ, աներևույթ հոգի չէ, այլ Աստուծո ներկայությունն է։ Սուրբ Հոգին սկիզբն էր, հավիտենականութենեն, երբ որ մենք մեր սուփրիկը կպանանք, առաջին համարի մեջ, առաջին երկրորդ համարի մեջ կգրե արդեն Աստծո Հոգին գսե ճուրերուն վրա գծպար, երրորդ համարի մեջն է որքան է իշը, երրորդ համարի մեջ, Աստծո Հոգին ճուրերուն վրա գծպար։ Աստված ներկա է իր հոգիով սկիզբեն։ Անոր համար Սուրբ Հոգին անձնավորություն է եւ հիմա պիտի տեսնենք ինչպես ինչ կնե Սուրբ Հոգին։ Ինչ որ գարտացվեցավ այստեղեն քիչ առաջ այդ հատվածին մեջ կարևոր գետեր կան։
Եվ այսօր պիտի փափակիմ ցեզի հետ բաժնեկցել 3 կետերու մասին։ Գարտանք Հովանու ավետարանի 14 գլխուն 16 եւ 17 համարները։ Այսպես կսե Հիսուս. Ես ալ հորը պիտի աղաչեմ եւ ուրիշ մխիթարիչը պիտի դա ցեզի, որբեսի հավիտյան ցեզի հետ փնագի։ Ճշմարտության հոգին, որ այս աշխարհը չի գտնար ընդունիլ։ Վասնզի չի դեսներ զանիգա ու չի ճանչնար զանիգա, բայց ցուկ գճանչնակ զանիգա, վասնզի ցերքով գփնագի եւ ցեր մեջ բիդի ըլլա։ Հիսուս կխոստանա իր Սուրբ Հոգին դալ ղրգել իր աշակերտներուն եւ այսպես կգոչե զանիգա ուրիշ մխիթարիչը։ Ուրիշ մխիթարիչը։ Ով էր առաջին մխիթարիչը, որ հիմա Հիսուս ուրիշը պիտի դա իրենց։ Առաջին մխիթարիչը ինքն էր, որ իր աշակերտներուն հետ մնաց։ Եվ անոնք մխիթարվեցան, անոնք առաջնորդվեցան, անոնք սոլվեցան, շատ անգամներ հանդիմանվեցան, անոնք ուսուցանվեցան, աշակերտ դարձան։ Եվ հիմա Հիսուս կսե ես կերտամ, բայց ուրիշ մխիթարիչը կղրգեմ ցեզի։ Երրորդ անձնավորությունը։ Ինչ կնշանակե մխիթարիչ, կնշանակե օգնական, կնշանակե մեկը որ քեզի կպաշտպանե, կնշանակե մեկը որ քու գողքիդ կեցած է։ Մխիթարիչ կնշանակե մեկը որ քեզի կքաչալերե, մեկը որ քու յետևետ կհրե, որովհետեւ արջև երթաս, մեկը որ քու ցերկետ կփռնե, որովհետեւ չինաս։ Սուրբ Հոգին այս բոլորը գնե մեզի։ Եթե Սուրբ Հոգին չլար, աշխարհի վրա եկեղեցի գոյություն չեր ունենար։ Եվ մենք ալ հոս չէին գլար։ Եվ անոնք որոնք մեզի գտիդեն որ մեզի չէին դիտեր։ Եկեղեցին շարժողը եւ եկեղեցին գանքուն եւ գանքի մեջ փերողը Սուրբ Հոգին ինքն է։ Այն ներկայությունն է, որ Հիսուս խոստացավ եւ գադարեց։ Ինչ որ Հիսուսը սկսավ, Սուրբ Հոգին շարունակեց։ Անորամար այն բոլոր հատկությունները, որ հիշեցի քիչ առաջ, որ Սուրբ Հոգին օգնական է, մեզի հետ կգալե, մեզի կսորվեցնե, ասոնք ուժիմը, զորությանմը հատկությունները չեն, ասոնք անցիմը հատկություններն են։ Անորամար Սուրբ Հոգին անց է, անձնավորություն է։ Մեզի կսորվեցնե, մեզի կառաջնորդե, մեզի կմխիթարե, մեզի կհանգստացնե, մեզի կզորացնե, մեզի կհամոզե, մեզի կօգնե։ Այս բոլորը անցիմը հատկություններ են։ Անոնամար թեպետ մենք դգարանանք, զորություն դվոմ ունենք։ Անոնամար երբ որ ինանք, մեզի հանող ունենք։ Անոնամար երբ որ ցավի եւ դարաբանքի մեջ ենք, մեզի մխիթարող ունենք։ Եվ այն ալ Աստուծո Սուրբ Հոգին է։ Երբեք առանցին չենք։ Աստված մեր գողքին է։ Նույնիսկ մեր սուքին մեջ, մեր ցավի մեջ, մեր դարաբանքին մեջ, մեր հիվանդության մեջ, մեր ցախողության մեջ, մեր փորձություններուն մեջ, մեզի թեմ ադելության մեջ, հարցագումի մեջ, մենք մինակ չենք, Սուրբ Հոգին մեր գողքին է։ Ուրեմն առաջին գետը այն է, որ Սուրբ Հոգին մեր մխիթարիչն է, որ այս բոլոր բաները գնե մեզի։
Երկրորդ կետը։ Եկեք միասին կարդանք 26-րդ համարը։ Հովանու ավետարան 14:26։ Բայց մխիթարիչը Սուրբ Ոգին, որ հայրս իմ անունովս պիտի ղրգե, անիգա ցեզի բոլորը պիտի սորվեցնե, ու ինչ որ ցեզի ըսի, մտքերնիդ պիտի փերե։ Սուրբ Ոգին մեզի Քրիստոսի գարաչնորդ է։ Մեզի կհիշեցնե անոր խոսքերը։ Գաշխատի մեր մտքերուն մեջ եւ մեզի գսորվեցնե։ Գսորվեցնե զանազան դեսագի տասերով, գսորվեցնե թեփքերով, գսորվեցնե փորձալություններով, գսորվեցնե մտիգներով, գսորվեցնե մեզի երբ կգարտանք խոսքը։ Սուրբ Ոգին իր զանազան ծևերը ունի, ջամփաները ունի, որովհետեւ իր եկեղեցին, իր հավատացյալներուն, իրեն հավատարիմ եղողներուն սորվեցնե, գհիշեցնե մեզի, իր խոսքը գհիշեցնե մեզի։ Սուրբ Ոգին մեր միտքը գպանա Աստծո խոսքին առջև, որովհետեւ ինչ որ կգարտանք, հասկանանք։ Ղուկաս ավետարանի վերջավորության ավետարանիչը մեզի գսե, որ աշակերտներուն մտքերը բացվեցան, որովհետեւ իրենք իրենց կարդացածները հասկանան։ Ասիկա Սուրբ Ոգին գնե։ Եթե Աստծո Հոգին միտքը չի փանա, չես կնալ հասկանալ։ Եվ երբ Աստծո Հոգին միտքդ կփանա, գիտես, երբ որ դու գուզես, երբ որ դու գխնդրես, այնպես չէ որ ցերկերնից կրբանից կտնենք, գնստենք եւ գսենք որ հայդե Աստված իմ միտքը ստող փանա։ Աստված այդ տեսակի մարդոց միտքը չի փանար։ Մինչև այն ադեմ որ չի գդրվիս Աստծո առջև, չի խոնարհիս եւ չի խնդրես իր մե, չես ստանար։ Չես ստանար։ Բագաս կմնաս, գբաքսիս և բագաս եղողը աղքատ կմնա։ Հոգևոր կյանքիդ մեջ աղքատ կմնաս։ Եվ որքան պետք ունիս այդ աղքատության մեջ Աստուծո ողորմության միան, որովհետեւ հոգիդ կոնե փրկես։ Բարավի չէ որ Աստծո խոսքը գսե շատերը գսե որպես թե գրագի անցնելով, գրագի մեջ են անցնելով պիտի փրկվին։ Հոգևոր կյանքի աղքատությունը քեզի վտանգի տակ կտնե, քո հավիտենական կյանքդ վտանգի տակ կտնե։ Անոր համար խոնարհիր Աստծո առջև։ Քու եսի թեմ բայկարիր, քու հպարտությունը թեմ բայկարիր, հպարտությունը ամենե մեծ թշնամիտ է։ Հպարտը պիտի չստանա։ Հպարտը չստանար։ Միան խոնարհն է, որ կստանա։ Պատրաստ ես քու եսի թեմ բայկարելու։ Պատրաստ ես քու հպարտությունը գդրելու, որովհետեւ մուրացկան չաբրիս։ Աստծո Հոգին մեզ կօգնե, երբ որ մենք դգարենք։ Շատ անգամներ երբ որ մենք ֆիզիկապես դգարենք, հիվանդ ենք, շատ հիվանդություններ բուժում չունին, ճիշտ այնտեղն է որ Սուրբ Հոգին խորապես կգործե մարդուն մեջ, որովհետև այդ բարակային է որ եսը արդեն մեռած կլա։ Աստված կգործե մեր մեջ, երբ որ կխնդրենք իր մե եւ կգանչենք իրեն։ Փամա ավտոմատիկ չլար։
Պամը ինքն իրեն չլար։ Բայց պետք է գդրվինք Աստծո առջև։ Մեզի կհիշեցնե իր խոսքը։ Անոնը ման իր աշակերտներուն ասավ, բայց երբ ցեզ մատնելու դանին առաջվնե հոգվի ընեք եւ մի մտածեք թե ինչ պիտի խոսիք, հաբա այն ժամուն ինչ որ ցեզի պիտի դրվի, զանիգա խոսեցեք, վասնզի ոչ թե դուք եք որ պիտի խոսիք, հաբա Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին օգնական է։ Երբ որ մենք նեղության, դժվարության եւ դարաբանկի մեջ ենք, երբ Սուրբ Հոգին ունենք, մեզի օգնական է, մեզի կհիշեցնե, մեզի կզորացնե։ Ուրեմն Սուրբ Հոգին երկրորդ կետը մեր մտքին մեջ կաշխատի, մեզի կսորվեցնե, մեզի խոսքը կհիշեցնե։ Երրորդ կետը 27-րդ համարը, Հովհաննու ավետարանին 27-րդ համարը։ Խաղաղություն գտողուն ցեզի, իմ խաղաղությունը սկուդամ ցեզի, ոչ թե ինչպես աշխարհը սկուդա, ես ցեզի գուդամ, սրտերնից չխռովի ու չվախնա։ Խաղաղությունը սկուդամ ցեզի։ Սուրբ Հոգի խաղաղությունը, որ ներքին խաղաղություն է, ամեն տեսակի խաղաղությունները շատ ավելի բարձր է, որ գախյալ չէ արդակին վիճակներեն։ Հավատացյալի ներքին ունեցած խաղաղությունը գախյալ չէ իր արդակին բարականերեն։ Գրնա արդակտապես շատ դժվար բարականերու մեջ լալ, բայց ներքին խաղաղությունը շատ ավելի բարձր է անոնց մե։ Նայեցեք ճիշտ հագարակն ալ նույնն է։ Շատերը կան, որ իրենց կյանքի բարակաները շատ խաղաղ են եւ շատ հանդարտ են, ամեն բան իր դեղին է, բայց մեկ հատ իրենց ներսը հարցուցեք, իրենց ներսը գրնա թժող կլալ։ Հավատացյալի համար դուրսի բարակաները չեն, որ գորոշեն իր ներքին խաղաղությունը։ Երբ Սուրբ Հոգիով կզորանանք, այն ժամանակ այն խաղաղությունը, որ Հիսուս կխոստանա, այն ժամանակ կգնանք ունենալ։ Առանց Սուրբ Հոգիի չենք կրնար ներքին խաղաղությունը ունենալ։ Ինչ ալ ըլլան մեր բարակաները։ Ասիգա ներքին փորձառություն մնե։ Հիսուս կխոսեր որ իր արգյալներուն, որ քանի մժամվերջ պիտի պախեին, քանի մժամվերջ մեկը պիտի ուրանար, քանի մժամվերջ ամեն մարդ պիտի պախեր և պիտի բահվդեր, թուրը պիտի կոցեր իր վախեն, լերները պիտի ելլեին, թաշտերը անդարներու մեջ հոն պիտի մնային, բահվդեին։ Հիսուս այդ մարդոց խոսեցավ և խոստացավ իր հոգին լալ, իր հոգին ղրգել։ Մենք ալ կյանքի մեջ կրնանք թիմակրավել այս տեսակի փորձառություններ, որ մեր առջևը դժվար բարականեր կան, որ մեզի կթողացնեն, որ մեզի կվախցնեն, բայց Աստծո հոգին միշտ պատրաստ է մեր կողքին գնալու։ Սուրբ Հոգին պայման չէ, որ մեր բոլոր խնդիրները լուծե, դե պետք կրնա լուծել։ Բայց Սուրբ Հոգին այդ մեր խնդիրները, մեր մարդահրավերները, մեր դժվարությունները կգործածե, որովհետև մենք Քրիստոսի խաղաղությունը խնդրենք, փնտրենք եւ ուզենք ունենալ։ Այսպես գաջինք մենք։ Եթե ամեն բան խաղաղը լա, ամեն բան թյուրինը լա, մեր կյանքի մեջ չենք աճիր, չենք մեծնար։ Այսպես գաջինք։ Հոգևոր կյանքը այսպես կմեծնա, այսպես կհասուննա, այսպես գաջի։ Անորոմար Աստված գիտե իր գործը, գմնա որ մենք վստահին գիրեն։
Սուրբ Հոգին եւ իր ներկայությունը մեզի կհիշեցնե, որ Քրիստոս գշարունակե իր գործը։ Իր գործը մեր մեջ, իր գործը եկեղեցին մեջ եւ իր գործը ամբողջ աշխարհի երեսը։ Սուրբ Հոգին մեզի գօգնե, մեզի կսոլվեցնե, մեզի խաղաղություն կտա։ Երբ Սուրբ Հոգին ունենք, մենք երբեք մինակ չենք։ Մենք նկար չենք։ Մենք առանցին չենք, մենք լքված չենք։ Անոնհամար սիրելիներ, մեր մեջ միշտ փափակ պետք է լա։ Մեր մեջ միշտ ծարավ պետք է լա։ Սուրբ Հոգի ներկայության մեր կյանքի մեջ։ Եթե չի խնդրենք, չենք ստանար։ Բայց որովհետեւ խնդրենք, պիտի աղաչենք եւ պիտի գդրվենք Աստծո առջև։ Մեր բոլոր հբարդութենեն, մեր բոլոր եսեն։ Եկեք աղոթենք։ Ով Սուրբ Հոգի Աստված, շնորհակալ ենք, որ դու ներկա ես։ Եվ դու Աստուծո երրորդ անձնավորությունը կգործես եկեղեցին մեջ, կգործես քու զավակներուդ մեջ։ Անոնհամար գաղութենք ով դեր, որ դու կաս եւ մեր մեջ փնագիս, մեր մեջ լեցվիս, որովհետեւ կարողանանք մենք քու Սուրբ Հոգիով ապրիլ, քու Սուրբ Հոգիով գործել։ Շնորհակալ ենք քեզ մենք։ Ով Սուրբ երրորդություն, որ դու մեզի մինակ չի թողեցիր, այլ եկար քու Սուրբ Հոգիով փնագելու մեր մեջ։ Անոնհամար գաղութենք, որ մեզ ամեն մեկուն մեջ այդ զարավը եւ այդ փափակը տնես, որովհետեւ լեցվենք Սուրբ Հոգիով եւ ապրենք քու Սուրբ Հոգիով։ Փառք, բադիվ, երկրպագություն միայն քեզի կվայելե։ Ամեն։ Շնորհակալ ենք եղբայր, հիմա մեզ տիրողոջար նվերներ բիտավակենք։ Միասին ոտքի վրա դեոնական աղոթքը երկենք։ Yeah.
արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս եւ հիմա մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի անհուն շնորհքը Հոր Աստծո անբատմելի սերը եւ ողջ Սրբո հաղորդակցությունը ու բահաբանությունը ծեր բոլորին հետ լա ամեն Ամեն